Մեր թողարկումներում արդեն անդրադարձել ենք մարտի 24-ին Բյուրեղավանում տեղի ունեցած դեպքին, երբ քաղաքացին նախ կանխել էր հանցագործության փորձը, ապա հետապնդել զինված հանցագործներին եւ նրանց հետ ընդհարման ժամանակ մարմնական վնասվածք էր ստացել։ Բյուրեղավանի բնակիչ Արտյոմ Ավակյանի գործողությունները ոստիկաններին օգնեցին արագ բացահայտել հանցագործությունն ու հայտնաբերել կատարողներին։ Ապրիլի 8-ին Արտյոմ Ավակյանը հյուրընկալվել էր ոստիկանությունում։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը շնորհակալություն հայտնեց նրան կյանքին վտանգ սպառնացող պայմաններում հանցագործությունը կանխելու, զինված հանցագործներին հետապնդելու եւ վնասազերծելու, ինչպես եւ ոստիկանության աջակցություն ցուցաբերելու համար եւ պարգեւատրեց շնորհակալագրով ոստիկանության զինանշանը կրող ժամացույցով։ Անմիջական ու ջերմ զրույցի ընթացքում ոստիկանության պետը կարևորեց քաղաքացիների եւ ոստիկանության համագործակցությունն ու բարձր գնահատեց Արտյոմ Ավակյանի քաղաքացիական պահվածքը։ Միևնույն ժամանակ Վլադիմիր Գասպարյանը ընդգծեց, որ բարդ իրավիճակներում անհրաժեշտ է առավելագույնս զգուշ ու շրջահայաց լինել։ Անմիջապես պետք է դիմել ոստիկաններին եւ ձեռնպահ մնալ ինքնագործունեությունից, ինչը կարող է վտանգել թե քաղաքացուն, թե այլոց կյանքն ու առողջությունը։ Եվս մեկ անգամ շնորհակալ ու երախտապարտ եմ քեզնից, քո ծնողներից, քո ընտանիքից, որ դու այդ տեսակի մարդ ես։ Եվ ուզում եմ, որ քո երազանքները կապված քո զավակների հետ ի կատարածվի։ Աստված քեզ օգնական։